Իրար հերթ չտալով, քայլառաստի տարբեր կալիբրների անձնավորությունները փորձում են հերքել այն փաստը, որը փաստ է։ 300,000 ադրբեջանցիների ներմուծումը Հայաստան եւ 300 մզկիթների կառուցումը Հայաստանում։ Մեր ընդդիմադիր գործընկերները հայտնաբերել են փաստեր, եւ այդ փաստերից մեկը մուսուլմանների Փաշազադեի տեղակալի, ըստ որ իրանք պահանջում են մզկիթներ կառուցել Հայաստանում եւ հանձնել դրանց կառավարումը Փաշազադեի հիմնարկին։ Խելոքներ ջան, հիմա որ հերթով հերքում եք, բա ձեր տեր տիրակալը, Մազութստանի սուլթանը, ձեզ ատատա չի անելու, որ հերքում եք։ Ինքը հայտարարել է հունվարին, փետրվարին, որ իրա 300,000 գլուխ մազութստանցիներ պետք է գան ու բնակվեն Հայաստանում։ Ու ձեր իսկ վարչապետը հայտարարել է, որ դե ինչ կա, կգան ու կբնակվեն։ Իսկ դուք հիմա հերքում եք, փորձում եք պոպուլիստություն անել, չեք կարա։